Հոգեբանները պնդում են, որ երեխայի ճիշտ հոգեբանության կայացման գործում անփոխարինելի է նախակրթարանի դերը։ Թեղուտ գյուղական համայնքի նախկին մանկապարտեզը 30-ական թվականներին կառուցված դպրոցի շենքում է եղել։ Վերանորոգում տեսել էր միայն 1993-ին։ Նոր շենքին վաղուց էին սպասում թե փոքրիկները, թե մանկավարժները։ Նոր մանկապարտեզը հնարավորություն կտա երեխաների ժամանցը կազմակերպելու առավել հարմարավետ պայմաններում։ Շնորհավորելով թեղուտցիներին, շնորհակալություն հայտնեմ բոլոր այն կազմակերպություններին, այն մարդկանց, ովքեր իրենց ներդրում են այս գեղեցիկ շինության, այս գեղեցիկ հիմնարկության ստեղծման գործում։ Գույքի ձեռքբերման հարցում աջակցություն է ցուցաբերել Օրանժ Արմենիա ընկերության տնօրեն Բրունո Դյութուան։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավոր Կարեն Սարիբեկյանի ուշադրությունն էլ դրսևորվել է այլ կերպ։ Բազմաթիվ գույնզգույն խաղալիքներով բեռնավորված հյուրերը Թեղուտի նոր մանկապարտեզի բացմանն էին եկել։ Պատգամավորը հոգաց նաև մանկապարտեզ հաճախող փոքրիկների 2 ամսվա սննդի ու վարձի մասին։ Պատվավոր հյուրերին նախակրթարանի փոքրիկները դիմավորում են Հայաստանի պետական օրհներգով։ Տոնական օրվա ավարտին հյուրերը շրջում են նորաբաց մանկապարտեզով, ծանոթանում երեխաների համար ստեղծված պայմաններին։ Իրենք փոքրիկները շտապում են ծանոթանալ պատգամավորի նվիրած խաղալիքներին ու անկեղծորեն արտահայտում մանկական զգացմունքները։ Լիանա Պեչենևսկայա, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն, Թեղուտ։